դե ընդունում ճանապարհը երկրորդ անգամ եմ անցնում։ Զգացողությունները կգնա պատկվելա, նույնը չեմ ապրում ինչ որ անցած անգամ։ Որտեվ այս անգամ մի քիչ ավելի լուրջ է, շատ պատասխանատվության զգացողությունն է մեծացել երկրորդ անգամ մասնակցել X Factor-ին իմ համար կոնկրետ։ Դրա համար մի քիչ այդ անգամ այդ վախ էլ կա շատ մեջս, որը որ անցած անգամ չի եղել շատ։ Նարեկ Խաչատրյան, ծափարում եմ դրան։ Ընտրել ենք պրեմիերա նախագծից հայտնի երգ, «Էլ չեմ գտնի» Հայկ Հունանյանի։ Իսկ սկզբանը շատ եմ սիրել այդ երգը, տարբերակների մեջ եղել է երգերի։ Եվ այդպես ավելի հարմար էր, թե տոնային, թե ինքը որպես իմ դիապազոնին հարմար, թե ասենք որպես երգ։ Ներկայանալու առումով կարծում եմ ավելի վստահ, ավելի լավ, մի քիչ այս անգամ ուղղակի պատասխանատվության զգացողությունը մեծ է մասնակցելու, ներկայանալու և ամեն ինչի։
ես մեկ անգամ համոզվում եմ, թե ինչ լավ է, որ ես այս խմբի ղեկավարը չեմ, որ երկրորդ անգամ չեմ որոշում մի մասնակցի ճակատագիր, որ եղավ 2 տարի առաջ։ Նարեկ, շնորհավոր ելույթդ, ասեմ, որ կարող եմ ջուր առաջարկել քեզ, եթե ուզես։ Կուզես? Չէ, նորմալ է, նորմալ, մերսի։ Ուզում եմ ասել, որ աճ նկատվում ա քո մեջ, այն ինչ որ այն ժամանակ էր եւ այն ինչ որ հիմա է, թե բեմում էլ ավելի վստահ էիր, ազատ էիր, եւ թե երգելու մեջ, չգիտեմ, իսկապես դժվար է թե մասնակիցներին եւ թե այս խմբի ղեկավարին, որովհետեւ բավականին ուժեղ մրցակցություն է եւ մրցակիցներ։ Հաջողություն եմ մաղթում քեզ։ Շատ հետաքրքիր բան է, երկրորդ անգամ հայտնվել ես նույն իրավիճակում, կարծես երկրորդ անգամ ավելի հեշտ պետք է հաղթահարեիր այն հուզմունքը, այն խառնված լինելը, որ մեկ անգամ արդեն անցել ես։ Այսօր սկզբում սկսեցիր շատ խառնված երգել, կեսից բացվեցիր իսկապես, չգիտեմ ինչքանով ստացվեց քեզ մոտ ապացուցելը, որ դու կոնե երկրորդ անգամ պետք է շարունակես, իսկապես շատ բարդ է այս պահին լինելու Շուշանիկի համար։ Ամեն դեպքում եկեք բարձր ծափարին գոնե Նարեկին, շնորհավոր ենք։ Նարեկ ջան, հիմա լավ ես քեզ զգում, դու ֆիզիկապես լավ ես զգում քեզ։ Այո։ Հաստատ, որտեղ վիճուր անհանգստանում եմ հիմա, ձենը փոխվել է խոսալու, դրա համար եմ ասում, նորմալ է իրոք ամեն ինչ։ Նորմալ է։ Նորմալ է։ Նարեկ ջան, քեզ ուրեմն դու ինձ կերպար ես առհասարակ, որ քեզ միշտ ուրախ ենք X Factor-ում տեսնելու, ու ինձ թվում է, որտեղ որ դու հայտնվում ես, քեզ ուրախ են տեսնելու, դու ինձ լավ մարդ ես։ Ուրեմն էմոցիաները, որ հիմա պարուրեց ես բեմը ու մեզ էլ, այնքան տվեցիր, որ ես քո էմոցիաներից կեսը կուզեի սենց վերցնեի ու բաժանեի մեր մասնակիցներին, ովքեր որ հրաշալի երգեցին, բայց այդ տեսակ էմոցիաներ չտվեցին։ Կուզեի, որ այդ էմոցիաները փոխանցվեր իրանց։ Օրինակ, այդ շատ կարևոր մի բան է, որ մեր մասնակիցները, ովքեր արդեն նստած են, պետք է հասնեն դրան, երգը զգալով, թե պարապունքների ընթացքում, բայց պետք է հասնեն դրան։ Բայց դու նրանց զիջեցիր կատարողականությամբ երգի, որը մի քիչ ավելի բարդ է այս ժամանակներում ունենալ, քան օրինակ բեմական պահվածքը իրենց համար, որի հնարավորությունը կարող են նրանք ունենան։ Հիմա շատ բարդ ընտրություն կլինի Շուշանիկի արչև կշերքի վրա դնելու էմոցիոնալ բարձրդաշտ ցածր կատարողականություն, համեմատության մեջ եմ ասում, թե բարձր կատարողականություն, էմոցիոնալ ցածր դաշտ, որտեղ է դրա բալանսը ինքն իր մեջ կգտնի։ Ես ամեն դեպքում քեզ ուզում շնորհավորեմ ելույթիդ համար, որովհետև դու ինքդ ինչ որ ազդվեցիր քո երկացից, երևի դրա մեջ ինչ որ ինքնանպատակ բաներ կար, երևի ասելու բան ունեիր կամ ցույց տալու, ցույց տվեցիր, զգում եմ ինչ որ բան փոխվեց էլի քեզ համար։ Շնորհակալություն։ Քեզ էլ շնորհակալություն։ Նարեկ, գիտեմ, որ հիվանդ ես, չնայած դա արդարացում չի։ Ո՞նց ես այս պահին։ Լավ։ Շուշանիկ, 4 Սաթուրները զբաղված են, Նարեկ իմ կողքինը, ջույն արդեն ասեց իր կարծիքը։ Ինչ եք անում ինձ հետ։ Նարեկը ձեր քարյակումը։ Ինչ եք անում ինձ հետ։ Ինչ եք անում։ Բայց հասկացան ուժեղ պինդ, բայց ես քան ես աստիճանի չէ։ Նարեկ ջան, ես նորից եմ ասում եւ Երևակայի մինչեւ այսօրվա օրը պետք է ասեմ, որ շատ ուժեղ թիմ եք բոլորդ, շատ տարբեր եք, որպես կատարող տարբեր եք, որպես մարդ եք տարբեր։ Ես փնտրում եմ
Իմ խմբի մեջ, բացի դրանից, որ պիտի լավ երգեք, շատ պինդ մարդիկ պիտի լինեն, շատ պինդ. Ես այդպիսի մարդկանց հետ եմ ուզում աշխատել, հասկանում ես, որ չկոտրվեն, չնեղվեն, որ չնեղանան, ճանապարհի կեսից չթողնեն, չգնան, որ ասեն և անեն. Ես երաժիշտ չեմ, ես պրոդյուսեր եմ և որպես պրոդյուսեր պիտի տեսնում եմ այսպիսի թիմ, միայն այդ դեպքում կարողանամ այս թիմի հետ առաջ գնալ և վերջին հաշվով կանկան պարեմ սեղանի վրա։ Այս բասով, դուք շատ լավն եք որպես երգիչ։ Հիմա ես նայում եմ ես չորսաթորին նստած մարդկանցով և մտածում եմ, ով պիտի զիջի ձեզ տեղը, եթե զիջի, ես չորսից մեկը, ինչ եք անում դուք ինձ հետ։ Շուշանիկ, հասկանում եմ ձեր վիճակը, բայց իդեպ հասկանում եմ նաև այն չորսաթորին նստած մասնակիցների վիճակը, յուրաքանչյուր պահին մեկը զիջել իր տեղը, Նարեկին։ Նարեկին էլ եմ հասկանում, որ առողջ չէ և մի քիչ ներվայնացած, բայց այս պահին ուզում ենք լսել ձեր որոշումը, Նարեկը ձեր քարյակում է, թե ոչ։ Եկիչ ուժ վերցին ամերիկից։ Չենք կարող էլ ձգել պիտի որոշում ընդունենք և ես ցավոք պիտի ասեմ ձեզ Նարեկ ոչ։ Բարձր ծապանիկ Նարեկին։ Thank you.